Գիտությունը գիտեք ինչ, ամեն ինչ է։ Աշխարը հատկապես մարդուն ճանաչելու ճիշտ ճանապարհը գիտությունն է։ Համոզմունքն արդեն 6 տասնամյակ Զուբեյդե Ավետիսյանին ստիպում է մնալ հետազոտական լաբորատորիաներում, վիրահատել, ապաքինել կենթանուն, առաջարկել նոր մեթոդներ իրական բժշկության մեջ։ Քանի կարող եմ աշխատել, ես պիտի ավարտեմ իմ աշխատանքները։ Սիրում եմ իմ ինստիտուտը, սիրում եմ իմ լաբորատորիան, ունեմ աշխատանք։ Մասնագիտության բժիշկը որոշեց օգնել մարդկանց գիտականորեն, եկավ ֆիզիոլոգիա ինստիտուտ և մնաց, ինչպես ինքն է ասում, մի ամբողջ կյանք։ Ասպիրանտուրան ավարտեց բիոնիկայի և բիոֆիզիկայի լաբորատորիայում, դա 1965-ին։ Հետազոտությունների առանցքում աչքի ցանցաթաղանթի էլեկտրոֆիզիոլոգիան էր։ Աշխատանքը բարձր են գնահատել Անգլիայում որպես գիտության նորարար մեթոդ։ Շարունակվել են աշխատանքները աչքի ցանցաթաղանթի վրա, տարբեր ֆիզիկական գործոնների ազդեցությունն են ուսումնասիրել։ Լուսային ճառագայթները, որոնք ունեն կուրացնող հատկություն, ակնոցի կիրառմամբ չեզոքացնում են վտանգը։ Կենսաբանական գիտությունների թեկնածուն գիտական խմբի հետ նոր մեթոդեր առաջարկել։ Նոր ձեռքբերման համար Մոսկվան տվել էր հեղինակային վկայակիր և ֆինանսավորում։ Գիտական նոր բացահայտումների համար Ավետիսյանը հետազոտությունները սկսեց նոր լաբորատորիայում։ Կենտրոնական նյարդային համակարգի ֆունկցիաների վերականգնման կամ փոխհատուցման ֆիզիոլոգիայի լաբորատորիա, որ ուսումնասիրում էր վնասված ֆունկցիաների ուղեղի կեղևի նյարդային համակարգի վնասված ֆունկցիաների վերականգնումը։ Նյարդային համակարգի վերականգնման համար մշակում են գիտական նոր մոտեցումներ։ Հատուկ խնդիր է դրել բացահայտելու նեյրոդեգեներատիվ գործընթացները, թիրախում ողնուղեղն է և Պարկինսոնի հիվանդությունը։ Տարիների հետազոտությունը տվել է ցանկալի արդյունք։ Մեթոդների կիրառման շնորհիվ ստեղծել է նաև հիվանդությունների կանխարգելման և վերականգնման մեխանիզմներ։ Այդ արդյունքները խրախուսելի են, փաստորեն, որ մենք շարունակենք այդ աշխատանքները, որտեղ մեր դա ինքնանպատակ չեն այդ փորձերը, նպատակը ուղղված են դրանք հետո ներդնել կլինիկայում պրակտիկ բժշկության մեջ։ Ինստիտուտի ավագիտ աշխատողը երբեք չի մտածել մեծ գումարներ աշխատելու մասին։ Վստահ է եղել, մի օր կնկատեն արդյունքները և կգնահատեն։ Հատկապես վերջին 3 տարում իր հետազոտությունները ստացել են տարբեր դրամաշնորներ։ Բացի այդ, ուրախությամբ նշում է, աշխատավարձը 2 անգամ ավելացել է, ասում է՝ «Շնորհակալ եմ, կաշխատի որքան հնարավոր է, կարևորը օգնի բժշկությանը, որ մարդը առողջ լինի»։ Վահե Դավթյան, Էդգար Դավթյան, Լուրեր։